Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Զրուցակից Արցախից պատգամավոր կուսակցության ղեկավար Պարոն Հակոբյան, Արցախցի պատգամավոր Դավիթ Գալստյանը եւս քննչական կոմիտեում է, զոհված հերոսի հայր է քննչական կոմիտե բերվել, ձերբակալվել։ Որոշում է կատարվողի վերաբերյալ։ Կարծում եմ, որ իշխանությունը հերթական անգամ իր վախերն է ցույց տալիս, եւ սակայն այս իշխանությունները պետք է հասկանան, որ անօրինական ձերբակալություններով, անհիմն կալանավորումներով որևիցե հաջողության չեն հասնելու, որովհետեւ մարդիկ հասկացել են, որ լռելը, ոչինչ չանելը արդեն դա բերում է, մենք տեսնում ենք ինչ վիճակում ենք հայտնվել։ Մասնավորապես Դավիթ Գալստյանի առումով կուզենայի ասեի, որ մարդը իր մասնագիտական գործառույթներն է կատարում, նա Արցախի ազգային ժողովի պատգամավոր է եւ Հայաստանում հայտնվելու օրվանից սկսած նա խոսում է Արցախի վերադարձի եւ արցախահայության իրավունքների պաշտպանության համար եւ կարծում եմ այդ գործողությունների եւ այդ գործառույթ իրականացնելու համար այսօրվա այս իրականությունը չի համապատասխանում օրինական որևիցե մի բանի։